Наши российские миротворцы предоставляли укрытие для мирных жителей, осуществляли доставку гуманитарной помощи, организовывали медицинскую эвакуацию. Ռուս խաղաղապահները ապաստան են տրամադրել խաղաբնակիչներին, հումանիտար օգնություն են հասցրել, բժշկական տարհանում իրականացրել և ոչ ոք իրավունք չունի նրանց վիրավորել, ով նրանց վիրավորի կստանա պատասխան։ Ինչ վերաբերում է Ղարաբաղում էթնիկ զտման մասին պնդումներին, եթե կա որևէ փաստաթուղթ կամ հայտարարություն, որը կվկայեր, որ նման էթնիկ զտումներ եղել են, խնդրում ենք բարի եղեք և տրամադրեք մեզ դրանց հղումները։ Մենք բազմից ենք ընդգծել Ղարաբաղի հայ բնակիչների վերադարձի համար պայմաններ ստեղծելու անհրաժեշտությունը, հիմնվելով Բաքվի հայտարարությունների վրա։